Մենակ իմացեք, որ մի բան եղավ, դուք եք մեղավոր։ Սկզբից եմ ասել, ես կապ չունեմ։ Չունի տվյալներ, չունի ապացույցներ, չկա դատարանի վճիռ։ Հազա մի բան են մրցրել խեղճ մարդկանց գլուխը, նրանք էլ կրկնում են առանց պատկերացնելու։ Եթե բանակում կա 5-րդ շարասյուն, ուրեմն դրա մեղավորը իշխանությունն է։ Ողջույն։ Արցախում ու Հայաստանում հնարավոր է նոր պատերազմ, դարձանագրել է Հայաստանի իշխանությունը։ Նրան իհարկե ամենից շատ ոչ թե պատերազմն է անհանգստացնում, այլ այն, որ կարողանա այդ պատերազմը տեղափոխել իր մեղավորության շրջանակից դուրս, որովհետև Փաշինյանի իշխանությունը ոչ Հայաստանը պահելու հնարավորություն, իսկ իմ կարծիքով ցանկություն ունի, ոչ Արցախը պահելու հնարավորություն ու ցանկություն, հավես էլ չունի։ Ռուսաստան ասում է, կարողանում ես Արցախը պահի։ Չէ, դու գիտես, ինչ ուզում ես արա, որովհետև դու ու Ադրբեջանն եք որոշողը։ Մենակ իմացեք, որ մի բան եղավ, դուք եք մեղավոր։ Սկզբից եմ ասել, ես կապ չունեմ։ Նոր պատերազմի մեղավոր արդեն գտել են Ռուսաստանը և բանակում 5-րդ շարասյունը։ Իմիջայլոց այս վերջիններն են նաև 44-օրյայի մեղավորները։ Այդպես է հայտարարում իշխանությունը, ուղղակի և անուղղակի։ Հայաստանում սովորաբար ամենակարևոր թեմաներն անգամ ապրում են 2-3 օր, ոչ ավելի, բայց Փաշինյանի վերջին ասուլիսում մտքերից մեկը մի քանի օր է քննարկման թեմա է. Պատերազմը պարտվեցինք, որովհետև բանակում կար 5-րդ շարասյուն. Չունի տվյալներ, չունի ապացույցներ, չկա դատարանի վճիռ, անգամ չի կոնկրետացնում, թե ում նկատի ունի այդ ամորֆ արտահայտության մեջ, բայց հայտարարում է. Իր պարագայում առաջին դեպքը չէ։ Պաշտպանության նախարարին հարց է տալիս, ասում է, ես չեմ տիրապետում 5-րդ Չարասյան մասին տեղեկությունների։ Հետո, որպեսի լրիվ անտեղյակի տպավորություն չթողնի, սկսում է փիլիսոփայել, թե 5-րդ Չարասյուն են նաև նրանք, ովքեր խոսում են սահմանին թշնամու զորքերի կուտակումից։ Օրերս հրապարակվեց տեսանյութ, լուսանկարներ, թե ինչպես է թշնամին Հայաստանի ու Արցախի հետ իր սահմաններին զորքեր ծանր տեխնիկա կուտակել՝ Տավուշի Գեղարքունիքի Վայոց ձորի երկայնքով։ Արցախում կուտակումներ են, չխոսենք այդ մասին, բայց ի՞նչ անենք։ Ձեր նման անհոգ ապրենք, հետո էլ պատերազմի ժամանակ Արծուն Հովանիսյանականություն անենք, թե հաղթում ենք։ Քաղաքացին ասում է, բա ո՞նց հաղթենք, եթե կար 5-րդ Չարասյուն։ Հարցում եմ, 5-րդ Չարասյունը ի՞նչ է։ Մտածում, ասում է, դե թուրքերը։ Այսինքն թազա մի բան են մտցրել խեղճ մարդկանց գլուխը, նրանք էլ կրկնում են առանց պատկերացնելու, առանց իմանալու ինչ է դա։ Ինչ է 5-րդ Չարասյունը։ 5-րդ Չարասյունը այն է, որը վճռական պահի հարվածում է թիկունքից, տարածում քաոս, շփոթություն, սաբոտաժ, դիվերսիա եւ այլն, երբ մյուս շարասյունները կռվում են։ Այդ ձևակերպումը անում են բոլոր ոլորտներում, ի դեպ, թեև սկսել է պատերազմից ու բանակից։ Օրինակ Հայաստանում այսօր քաղաքական կյանքում էլ գործում է 5-րդ Չարասյուն։ Խոսքս Նիկոլ Փաշինյանին սեղանակից քաղաքական ուժերի մասին չէ, թեև նրանք էլ մի բարի պատուղը չեն։ Ոչ էլ Սասնա ծռերի մասին է, չնայած նրանք էլ իմ պատկերացման վտանգավոր խաղ են խաղում պետության համար։ Շատերը հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի և թիմի գործունեությունը ասում են, որ նրանք 5-րդ Շարասյուն էին մինչև 2018 թվականը ընդդիմության մեջ, դրանից հետո որպես իշխանություն, որովհետև այդ բանսարկությունը, շփոթություն տարածել է երկրին, թիկունքից հարվածել է, այն է, ինչ անում են հենց նրանք այժմ և սրանից առաջ։ Կպականները սկսել են ինչ-որ կոչեր, այդ 5-րդ Շարասյունը պետք է գլխատել, էս անել, էն անել, շատ լավ կոչեր են, բայց զարմանալի է, որ դա ասում է իշխանությունը։ Եթե 5 տարի երկիրը ղեկավարող ասում է բանակում կա 5-րդ Շարասյուն, ուրեմն սա իր անգործունակության ապացույցն է։ Բա դու ինչ էիր անում, որ այդ շարասյունը չլիներ։ Կազմականդեիր, վերացնեիր։ Եթե բանակում կա 5-րդ Շարասյուն, ուրեմն դրա մեղավորը իշխանությունն է։ Եթե լինելով պետության ղեկավար այդ շարասյունը չես վերացրել, ուրեմն դու էլ հենց ներմուծել ես դրանք, կամ աչք ես փակել։ Նախկինում Հայաստանը 2 պատերազմ անցել, երբ է հայտարարել 5-րդ Չարասյան մասին։ Չենք էլ լսել տենց բանի մասին։ Քո ասելով, ուրեմն քո ժամանակ է եղել, ուրեմն դու ես բերել։ Բայց այն, որ մեր տղերքը կոտորվում էին, դուք հայտարարում էիք, հաղթում ենք, շանսատակ ենք անում թշնամուն,
Բայց սուտեր դա պատահմամբ 5-րդ Շարասյան գործ չէր։ Բայց եկեք հասկանանք, արդյոք այն ինչ հիմա անում են Նիկոլ Փաշինյանենք 5-րդ Շարասյան տրամաբանության մեջ չէ։ Սահմանի երկայնքով ճշնամու կուտակում է։ Հայաստանի ղեկավարությունը չի խոսում այդ մասին։ Իրանական աղբյուրներն են ֆոտոներով, վիդեոներով ցույց տալիս, որ ուշքի եկեք։ Փաշինյանն ինքը խոսում է պատերազմի ռեալ հավանականության մասին, բայց դրա հետ մեկտեղ փոխանակ միավորիչ գործունեություն ծավալի, դարձյալ կասկածները մտցնում մարդկանց մեջ, խուճապ է առաջացնում։ Ասում է ժողովուրդ, հնարավոր է պատերազմ։ Հայաստանից հապկը դուրս է գալիս, ռուսները չեն օգնում, բանակում էլ կա 5-րդ Շարասյան։ Բայց խուճապը ո՞նց է լինում։ Եթե անգամ կա այդ Շարասյանը, բացահայտումները անում են ժողովրդից թաքուն, պատժում են, հետո երբ վտանգը անցած է լինում, այդ մասին ասում են կամ չեն ասում, ոչ թե երկու հոգու բռնում եք ու առանց մեղադրանքի հաստատվելու հայտարարում ազգի դավաճան։ Դու էլ անմեղության կանխավարկածը խախտելով աջ ու ձախ խոսում ես այդ մասին։ Խնդրում եմ մտածեք։ 5-րդ Շարասյանը չէր պատերազմից առաջ գործարքում գեներալների գլխին։ 5-րդ Շարասյանը չէր արգելում պատերազմով անցած գեներալ գնդապետներին մասնակցել երկրի պաշտպանությանը պատերազմի ժամանակ կամ հենց պատերազմ ղեկավարել։ 5-րդ Շարասյանը չէր կասկածելի անձանց ուղարկում բունկերից ու շտաբից պատերազմ կառավարելու։ Սահմանին զոհեր ունեինք, պաշտպանության նախարարը գնում էր կողքի գեղերը նախընտրական բուկլետներ էր բաժանում։ Թշնամին առաջ էր գալիս, Նիկոլը ԿՊ վարչության նիստեր անում ու քննարկում էր ինչ կուսակցության ներքին ընտրությունների հարցերը։ Էլի հարցնեմ, պատահմամբ դա չէր 5-րդ Շարասյանը։ Կամ ով կալանավորեց գեներալ Գրիգորի Խաչատուրովին նոր պատերազմից առաջ։ Իրանական կայքերը ցույց են տալիս, թե ոնց է Հայաստանի սահմանին ճշնամու զինտեխնիկան հիմա կուտակվում։ Պաշտպանության նախարարը ոչ թե պաշտպանվելու մասին է խոսում, այլ ասում է ժողովուրդ, մենք գնում ենք խաղաղության պայմանագրի ճանապարով ու գնում է ֆուտբոլ նայելու։ Պատահման 5-րդ Շարասյան չէ։ Ձեզ մի կողմ եք թողել, հակառակորդ եք ման գալիս։ Արդյոք Հայաստանում ձեզ իշխանության բերելը հենց 5-րդ Շարասյան գործը չէր։ Կարճ ասած, այս տեսակ խոսակցությունները, արհեստական օրակարգերը դեռ երկար են մեզ հրամցնելու այս իշխանությունները, որովհետև նրանք պատրաստ չեն պատասխանատու լինել իրենց արածի ու չարածի համար, մշտապես գցելու են սրա նրա գրպանը։ Ի սկզբանե դա նախկիններն էին, հետո ինչ-որ պետապարատում սաբոտաժ անողների մասին էին խոսում, հետո էլի նախկիններ, հետո դավաճաններ, քաոս տարածողներ, ընդդիմությունը տարբեր իրավիճակներում էր իրենց խանգարում, որ մի լավ բան անեին, հետո ռուսները, գրեթե բոլոր հարևանները, հիմա էլ 5-րդ Շարասյան։ Մեկ անգամ էլ հարց տամ, կարող ա, եթե այդպիսին կա, հենց դուք եք այդ 5-րդը, որովհետև առաջին 4-ին ոնց որ չեք էլ մասնակցում։